Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը, հետևողական եւ գործուն պայքար մղելով օտարերկրյա պետությունների հատուկ ծառայությունների կողմից, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, տարածքային անձեռնմխելիության եւ արտաքին անվտանգության դեմ ուղղված հետախուզական գործունեության բացահայտման, կանխման եւ խափանման ուղղությամբ ձեռնարկված օպերատիվ հետախուզական եւ քրեադատավարական համակցված գործողությունների արդյունքում բացահայտել է կազմակերպված խմբի կողմից իրականացված պետական դավաճանության դեպք։ Մասնավորապես, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված եւ քնվող քրեական գործի նախաքննությամբ իրականացված քնչական ու այլ դատավարական գործողությունների եւ դրանց զուգահեռ հակահետախուզության դեպարտամենտի ծառայողների կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումների արդյունքում ձեռք են բերվել բավարար փաստական տվյալներ այն մասին, որ անբասիր ծառայության համար մարտական գործողություններին մասնակցելու համար մեդալներով, կրծքանշաններով, պատվոգրերով, կառավարական պարգևով պարգևատրված նախկին զինվոր Ականը իր հետ ընկերական հարաբերությունների մեջ գտնվող եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող մեկ այլ անձի հետ աշխատանք փնտրելու պատրվակով մեկնել են Թուրքիայի Հանրապետություն եւ այնտեղ հայտնվել Ադրբեջանի հատուկ ծառայությունների տեսադաշտում, նրանցից ընդունելով նյութական օգուտներ ստանալու դիմաց հավաքագրվելու եւ ի վնաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության եւ արտաքին անվտանգության գործելու առաջարկը։ Այդ պահից սկսած վերանշված անձինք միավորվելով պետական դավաճանություն կատարելու միևնույն նպատակի շուրջ միմյանց միջև ձևավորել են կայուն կապ, անխախտ փոխադարձ համաձայնություն, երկարատև եւ մանրագրկիտ կերպով նախապատրաստել են հանցագործության կատարումը, կատարել դերերի ակնկալվող եկամուտների բաշխում, պլանավորել հանցագործության քողարկման եղանակները, կապի միջոցները, փոխանցման ենթակա տեղեկատվության ծավալը, նշանակությունը, ադրբեջանական հատուկ ծառայությունների կողմից ստանալով համապատասխան հրահանգավորումներ եւ ցուցումներ։ Երրորդ երկրում գտնվող Ադրբեջանի դեսպանատան տարածքում հիշյալ անձինք ստորագրել են հավաքագրման համաձայնագրեր, առային, որ տալիս են իրենց ստորագրություններն ու համաձայնությունը թշնամու կողմն անցնելու եւ ի վնաս Հայաստանի Հանրապետության գործելու վերաբերյալ, որից հետո հատուկ ծառայությունների աշխատակիցներից ստացել են համապատասխան ծածկանումներ եւ կանխավճարների տեսքով գումարներ։ Այնուհետև հիշյալ անձինք պարբերաբար կապ են պահպանել Ադրբեջանի հատուկ ծառայությունների աշխատակիցների հետ, նրանցից ստացել կոնկրետ հանձնարարականներ եւ ցուցումներ, որոնց շրջանակներում նկարել եւ տեսանկարահանել են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասերը, այնտեղ տեղակայված զինտեխնիկան, պարզել զորամասի զինծառայողների քանակը, զորամասի հրամանատարական կազմի անձնական տվյալները, ուսումնական գումարտակների, ինչպես նաեւ Հայաստանի եւ Արցախի Հանրապետությունների հակաօթային պաշտպանության համակարգերի տեղակայումները, հատուկ եւ կարեւորագույն օբյեկտների շրջակայքում տեղակայված հակաօթային պաշտպանության միջոցների առկայության վերաբերյալ տվյալները, լուսանկարել եւ տեսանկարահանել են նաեւ պետական եւ ռազմավարական նշանակություն ունեցող հատուկ եւ կարեւորագույն օբյեկտները, ջրամբարները, հիդրոէլեկտրակայանները, ստրատեգիական բարձունքները, պատերազմական գործողությունների ժամանակ պատասխարվելու համար նախատեսված ապաստարանները, զորքերի, զինտեխնիկայի քանակն ու տեղաշարժը, որոնք բջջային հավելվածներով ուղարկել են ադրբեջանական հատուկ ծառայությունների աշխատակիցներին, այդ ընթացքում ակտիվացնելով ինտերնետ հասանելիությունը եւ այդ կերպ հնարավորություն տալով տեղորոշելու հատուկ պահպանվող օբյեկտների տեղակայումների հստակ կոորդինատները։ Դրանից հետո 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի Հանրապետության դեմ սկսված պատերազմական գործողությունների ընթացքում ադրբեջանական հատուկ ծառայությունների աշխատակիցների կողմից տրված նոր հանձնարարությունները կատարելու նպատակով կազմակերպված խմբի անդամներից մեկը, որպես կամավորական ջոկատի հրամանատար, մարտական գործողություններին մասնակցելու պատրվակով մեկնել է Մարտի դաշտ, Արցախի Հանրապետության Հադրութի ինքնապաշտպանական շրջան եւ օգտվելով ընձեռնված հնարավորությունից մինչեւ նույն թվականի հոկտեմբերի վերջն ընկած ժամանակահատվածում շարունակ ակելե տեղեկությունների հավաքագրման եւ դրանք թշնամական պետության հատուկ ծառայություններին փոխանցելու դավաճանական գործելավոճը, որի ընթացքում իր մոտ գտնվող բջջային հեռախոսներով լուսանկարահանել, տեսանկարահանել եւ տեղեկություններ է փոխանցել թշնամական պետությանը Արցախի եւ Հայաստանի տարածքում գտնվող հակաօթային պաշտպանության միջոցների, հրթիռային համակարգերի, զրահատեխնիկայի, մարտական դիրքերի, իրենց եւ պատերազմին մասնակցած այլ ստորաբաժանումների, զորամասերի, դրանց տեղակայումների եւ այլնի վերաբերյալ։ Արդյունքում նշված գործողությունները հնարավորություն են տվել թշնամուն տեղորոշել ռազմավարական տեսանկյունից հատուկ կարևորություն ունեցող սպառազինության եւ ռազմական տեխնիկայի գտնվելու վայրերը եւ կատարել անվրեպ խոցումներ, նպատակաուղված հարվածներ հասցնել թիրախներին, շարքից հանել հայկական բանակային միավորումները, զինտեխնիկան եւ կենթանի ուժը, որի հետևանքով էականորեն խաթարվել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության եւ Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի մարտունակությունը, խոչընդոտվել է մարտական խնդիրների հետագա իրագործումը,
ստեղծվել են նպաստավոր պայմաններ թշնամական զորքի կողմից հարավային ուղղությունում պաշտպանության գծի ճեղքման եւ դեպի Արցախի խորքը հետագա առաջխաղացման համար։ Շարունակելով հանցավոր գործողությունները, կազմակերպված խմբի անդամներից մեկը նույն դիտավորությամբ լուսանկարահանել եւ ինտերնետային համակցման եղանակով հստակ տեղեկություններ է փոխանցել նաեւ խորը թիկունքում տեղակայված զենիթահրթիռային համալիրներից մեկի գտնվելու վայրի մասին եւ այն դարձրել նպատակաուղված գրոհի թիրախ, որի արդյունքում հնարավորություն է տվել հակառակորդին հարվածային անօթաչու թռչող սարքի կիրառմամբ կանխամտածված կերպով գրոհել թիրախը եւ ոչնչացնել այն։ Այսպիսով, կազմակերպված խմբի անդամները անցել են թշնամու կողմը եւ վարձատրության դիմաց լրտեսության այլ օգնություն ցույց տալու եղանակներով հանձնելու նպատակով հավաքել, իրենց մոտ պահել եւ օտարերկրյա պետության ներկայացուցիչներին հանձնել են պետական եւ ծառայողական գաղտնիք պարունակող տեղեկություններ, որով հակառակորդին ընձեռել են իրական հնարավորություն կատարելու ուժերի եւ միջոցների ճշգրիտ հաշվարկներ, որոշել տարբեր հատվածներում իր կողմից խնդիրների կատարմանն ընդգրկվող ուժերի եւ միջոցների քանակը, տեղադիրքերը, տեղաբաշխումները, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի տարբեր զորամասերի կողմից իրականացվելիք խնդիրների հնարավոր ծավալներն ու գործողությունների հավանական բնույթը, մարտական գործողությունների վարման ընթացքում թշնամու համար ստեղծել նպաստավոր պայմաններ նպատակային եւ արդյունավետ խոցման համար, խոչընդոտել Արցախի պաշտպանության բանակի եւ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների առջև դրված խնդիրների պատշաճ իրականացմանը, այդ կերպ Իվանաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության եւ արտաքին անվտանգության կատարել պետական դավաճանություն։ Վերոգրյալ հանցավոր առարկները կատարելու համար կազմակերպված խմբի անդամներից երկուսը ներգրավվել են որպես մեղադրյալ եւ տվել ինքնախոստովանական ցուցմունքներ։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, համագործակցել եմ Ադրբեջանի ազգային անվտանգության ծառայության հետ։ Նաեթ համաձայնության եմ եկել, որ Հայաստանի Հանրապետությունից տեղեկություններ տրամադրեմ իրենց, որի համար նրան պետք է բարձրացնեմ։ Ես վերադարձել եմ Հայաստան, իմ բջջային հեռախոսու նկարահանելը, ատոմակայանը, զինտեխնիկան, ջրամբոնելը, հետերը, զորամասը ու զինծառայողների քանակը։ Երկաձեր 20 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի պատերազմի ժամանակ ես միջոկատով մեկնել եմ Հադրուտ, Ջաբրային և Մարտունի քաղաքը։ Պատերազմի ընթացքում ես կապի մեջ եմ եղել Ադրբեջանի ազգային անվտանգության ծառայության հետ։ Նրանց տրամադրել եմ ռազմատեխնիկայի հակաուղային զինվորական տեղաշարժում, ստորաբաժանումների տեղակայումը, որի համար ակնկալում էին 20,000 ամերիկյան դոլար, սակայն նրանք ինձ բացատրել են 4,000 դոլար։ Զողջում եմ կատարվածիս համար իմ կատարվածը դավաճանությունը և խնդրում եմ, որպես մեկ վերաբերվեն իմ հանդիպում։